բայց հիմա ուզում եմ խոսել Սուրբ Հոգու դերի մասին եւ առաջարկում եմ կարդալ Աստվածաշնչից առաջին Կորինթացիներ երկրորդ գլխից 14-ից 16 խոսքերը։ Բայց շնչավոր մարդը Աստծո հոգու բաները չի ընդունում, որովհետև նրանք հիմարություն են նրա համար։ Եվ չի կարող գիտենալ, որովհետև հոգևոր կերպով են քննվում։ Բայց հոգևոր մարդը ամեն բան քննում է եւ ինքը ոչ ոքից չի քննվում, որովհետև ով գիտած Տիրոջ միտքը, որ բան սովորեցնի նրան, բայց մենք Քրիստոսի միտքը ունենք։ Կարող ենք ասել, որ ոչ հավատացյալ մարդիկ կարող են կարդալ Աստվածաշունչը եւ հասկանալ։ Կարող են հասկանալ։ Այդ դեպքում պիտի ուշադիր կարդանք 14-րդ խոսքն ինչ ասում, ասում է շնչավոր մարդը Աստծո հոգու բաները, Աստծո հոգու խոսքերը, որտեղ Աստվածաշունչը Աստծո հոգու խոսքերն են, Աստծո հոգով ներշնչված ճշմարտություններ, եւ այստեղ շատ հետաքրքիր գրածը չի ընդունում շնչավոր մարդը։ Չի ընդունում։ Ինչպես նախորդ դասաժամին բերած օրինակների մեջ, ուզում եք իմանաք հոգևոր եք թե շնչավոր, այն որ դուք եկեղեցի եք գալիս, դա դեռ ձեզ չի դարձնում հոգևոր։ Երբ որ դուք կարդացիք բարկության մասին եւ հիմնավորում ունեք, թե ինչու եք բարկանում եւ բարկանալուց վատ բառեր ասում, որովհետեւ դիմացինը պիտի փոխվի, դուք շնչավոր եք եւ ոչ թե հոգևոր։ Որովհետեւ հոգևոր մարդը գիտի, որ Տեր Հիսուսը օրինակ սովորեցնում էր օրինակ սիրել քո թշնամուն։ Եվ պետք է հասկանանք, ինչ էր սա նշանակում։ Կամ բարգանալիս չմեղանչեք, մեղք չգործեք բարգանալիս, որովհետև բարգություն կարա գա, դու կարող եք չվերահսկել բարգությունը, բայց այդ բարգության ժամանակ ձեզ կարող եք վերահսկել։ Հիմա եթե իմ կյանքը չի համապատասխանում Աստվածաշնչի ակնկալիքին հավատացյալից, հոգևոր մարդը ընդունում է այս ճշմարտությունը եւ սա իրեն տանում է ապաշխարության եւ սկսվում է Եբրայեցիների թղթի մեջ գրված մեղքի դեմ արյուն թափելու չափ պատերազմելու գործընթացը։ Իսկ շնչավոր մարդը չի ընդունում, որովհետեւ հիմարություն է այս գրվածքը իր համար եւ մտածում է, հա Աստված ջան, ես ուզում եմ հնազանդվեմ քեզ, բայց փոխի այս մարդուն, որ ինձ չներմանացնի, որ ես կարողանամ քեզ հնազանդվեմ։ Արդյոք սա է ասում, տեսեք, սխալ մեկնաբանություն, արդյոք սա է ասում Աստվածաշունչը։ Աստվածաշունչը խոսում է դիմացինի փոխվելու մասին, թե խոսում է քո փոխվելու մասին։ Եվ այստեղ կարևոր է Սուրբ Հոգու դերը, որովհետև Սուրբ Հոգին խոսում է վերստին ծնված մարդկանց մեջ։ Բայց վերստին ծնված մարդկանցից շատերը կորցնում են Սուրբ Հոգու լեցունությունը եւ դառնում են շնչավոր մարդկանց նման։ Եվ կարելի է շատ օրինակներ ասել, ես ես 2-3 օրինակը կարող եմ բերել Աստվածաշնչից այս դասաժամի ընթացքում, բայց կարող ենք, եթե դուք փնտրեք, եթե դուք Աստվածաշունչը կարդաք ոչ թե գտնելու համար այն, ընտանիքներում այդպես լինում է, կարդում ես, մեկ էլ տեսնում ես, որ քո ամուսինը չի համապատասխան, կամ քո երեխան, որ եկեղեցի է գալիս, չի համապատասխանում, վերջում ես տալիսում ես կարդա, փոխվի, տես գրածը, բայց չես ասում, ախար հելը կտնեմ, իսկ ես ինչի պիտի փոխվեմ։ Գիտեք, շատ հետաքրքիր խոսք կա գրված Աստվածաշնչի մեջ, ասում է Աստված խոնարհներին շնորհ կա տալիս, իսկ ամբարտավաններին հակառակ ակնում։ Եվ կա նաև
այս խոսքը, որ դիմացինի աչքի գերանը ավելի հեշտ ենք տեսնում, քան աչքի շուղը ավելի հեշտ ենք տեսնում, քան թե մեր աչքի գերանը։ Եվ տեսեք, սա հենց խոնարհության և հպարտության մասին է։ Հոգևոր մարդը թույլ է տալիս, որպեսզի Սուրբ Հոգին խոսի Աստվածաշնչի էջերում։ Եվ շատ կարևոր է մեկնաբանության արվեստի դասաժամի մեջ, որպեսզի մենք սովորենք ճիշտ ընթերցել Աստվածաշնչը։ Շնչավոր մարդը չի ընդունում Աստծո խոսքերը, Աստծո հոգու խոսքերը, իսկ հոգևոր մարդը ինքը կարողանում է քննել։ Ես դեռ ընթացքում կանդրադառնամ Սուրբ Հոգու գործին, որովհետև Սուրբ Հոգին է այս ամեն ինչի հեղինակը, և Սուրբ Հոգին է, որ մեզ իհարկե կարևոր է կարդալը, որովհետև չկարդակ Աստվածաշունչն ասում է Սուրբ Հոգին ձեզ կհիշեցնի, կամ երբ որ դուք կանգնեք ինչ որ մեկի առաջ, ինչ որ հարցով հաշիվ տալու կամ ձեր վկայությունը անելու, մի անհանգստացեք, Սուրբ Հոգին խոսքեր կդնի ձեր շուրթերին։ Հիմա որտեղից պիտի հիշեցնի, որտեղից պիտի դնի, դու պիտի այդ պաշարը հավաքես։ Եվ հիշեք, պաշարը հավաքելը դա միայն ընթերցելը չի, պաշարը հավաքելը դա ճշմարտությունները ուղեղից, գլխից, սիրտ տեղափոխելն է։ Եվ որ դու կարդում եք Աստվածաշունչը, այս ճիշտ մեկնաբանությունը նա է, որ այս միտքը հասկանում է գրվածքը, և Սուրբ Հոգու այդ մտերմությունը թույլ է տալիս, որ այդ գրվածքը ուղեղից ընկնի սրտի մեջ, և դա դառնում է քո համոզմունքը։ Որպեսզի ճիշտ հասկանանք տեքստի նշանակությունը, մենք պիտի կրկին անդրադառնամ այդ Աստվածին, որ պիտի ուսումնասիրություն կատարենք։ Պիտի հասկանանք մարդ հեղինակի պատմական միջավայրը, մշակութային միջավայրը, որում ինքը ապրել է։ Պիտի հասկանանք, ում էր ուղված խոսքը, լսարանը, ով էր, օրինակի համար Մաթևոսի լսարանը հրեաներն էին, Մարկոսի լսարանը ռոմեացիներն էին, նամակը, նամակ չէ, ավետարանը գրվել է ռոմեացիների համար, Ղուկասի լսարանը հույներն էին։ Այն որ կարդում եք Աստվածաշունչը, սա այդքան պարզ չի երևում, բայց երբ որ ուսումնասիրում եք, սա շատ հստակ է։ Եվ ավետարանների մեջ այս տարբերությունը երևում է շատ հստակ, օրինակի համար այն հատվածը, որ խոսում է ամուսնալուծության մասին։ Նաև Մաթևոսը, երբ որ խոսում է ապահարզանի մասին, որ չի կարելի, որ Տերեսուսի խոսքերը, որ ամուսինը չթողի կնոջը, գիտեք պատմությունը, որ Մովսեսը ասել, որովհետև դուք խստասիրտ ժողովուրդ էիք, դրա համար ասեց, բայց ասում եմ ձեզ, ով առանց մի պատճառի, այսինքն առանց այն հիմնավոր պատճառի, որ շնություն ուներ, արձակի իր կնոջը, շնություն է գործում։ Հիշում եք այս հատվածը։ Գիտեք Մարկոսը ինչ ավելացնում այստեղ, որ Մաթևոսը չի խոսում դրա մասին։ Մարկոսը այստեղ ավելացնում է, կինն էլ ամուսնուն չթողի։ Ինչու Մաթևոսը խոսում սրա մասին, իսկ Մարկոսը խոսում է սրա մասին։ Որովհետև հրեական միջավայրում կինը ամուսնուն չէր թողում, սա այդպիսի հասկացողություն չկար, եթե բաժանություն էր գալիս, ամուսինն էր, կինը չէր կարող ամուսնալուծվել, անհնարին էր, իսկ ռոմեական միջավայրում կար։ Եվ Մարկոսը մեկնաբանությունը ավելացնում այս գրվածքի վրա, կամ որպեսի ավելի հստակ լինի, որովհետև Աստծո հոգով ներշնչված էր գրում, և Տեր Հիսուսի խոսքերը նաև բացատրում էր, նաև ավելացնում է սա, և սա ավելացում չի Աստվածաշնչին, սա ավելացում է Սուրբ Հոգու առաջնորդության ներքո, որպեսի հռոմեացի կանայք հասկանան, որ սա միայն տղամարդկանց չի վերաբերում։ Որպեսի մենք հասկանանք ճշմարտությունը, որպեսի մենք ընկալենք ճշմարտությունը, մենք պիտի նաև պատմական համատեքստը, պատմական համատեքստը իմանանք, իմանանք ում է գրված, ով է գրել, ինչ միջավայրում է սա գրվել։
Եվ գրելու նպատակը ինչն է եղել այն ժամանակ, հետո կամուրջն ենք կառուցում եւ բերում ենք կիրառությունը մեր ուրերի վրա։ Նաեւ պիտի հասկանանք լեզուն, շատ կարևոր է լեզուն հասկանալը։ Եթե մենք ոչ թե հասկանալ իմանանք այդ օտար լեզուն, որով գրվել, ասեք հունարեն է, չէ, դա չեմ ասում, հասկանանք լեզուն, ի նկատի ունեմ, որ այսօր շատ բառարաններ կան, որոնք կարող են ասել այս բառը ինչ է նշանակում, ինչ է նշանակել այն ժամանակ։ Ասենք սեր բառը կամ հոգի բառը ինչ նշանակություններ է ունեցել այն ժամանակ, երբ որ գրվել է։ Պիտի հասկանանք գրելու շարադրանքի մեթոդները, ասեցի, որ տարբեր գրքեր կան։ Օրինակ բանաստեղծական գրքերի մեջ դուք կարող եք հանդիպել մի միտքը 3 անգամ կրկնվում է։ Ես սա բանաստեղծությունն է, մենք պիտի հասկանանք, սա բանաստեղծությունն է։ Օրինակի համար մի հատված էի առանձնացրել Եսայա 55:12-ում, ասում է, դաշտի բոլոր ծառերը պիտի ծափ տան։ Ինչ է նշանակում ծառերը պիտի ծափ տան։ Ինչ-որ բան է նկարագրում։ Ծառերը ձեռքեր չունեն, որ ծափ տան։ Բայց մենք պիտի հասկանանք լեզուն, պիտի հասկանանք ոճը, պիտի հասկանանք Եսայան ինչ ա ուզեցել սրանով ասի։ Այսպես մանավանդ Ծաղմոսներում շատ այսպիսի փոխաբերական իմաստներ կան, որ հանկարծ դու փոխաբերական իմաստը ճիշտ չհասկանաս, ընդհանրապես ճշմարտությունը կարող ես, գիտեք ոնց են ծնվում մոլորությունները։ Եհովայի վկաների մոլորությունը 144,000-ի մասին, դա սխալ մեկնաբանության արդյունք, սխալ մեկնաբանության արդյունք։ Եթե ամենա այն տարական գիտելիքները հերմենևտիկայի կիրառենք, մենք կհասկանանք, որ իրանց վարդապետությունը, որ երկնքում միայն 144,000-ն են լինելու, ընդհանրապես սխալ մեկնաբանություն է։ Պիտի հասկանանք համատեքստը, որ սա գրվեց սրանից առաջ, սրանից հետո, ինչ ա գրված։ Գիտեք ինչ ա գրված 144,000-ից հետո։ Երկնքում հենց հաջորդ բառը, եթե չեմ սխալվում, հայտնություն 7-րդ գլուխն է, դա հենց հաջորդ նախադասությունը, կարծեմ 8-րդ խոսքը 144,000-ի մասին է, 9-րդ խոսքը, ասում է, եւ սրանից հետո տեսա մի մեծ բազմություն, որ անհնարին էր հաշվել, եւ նրանք երկրպագում էին գառին։ Հիմա տեսեք, կտրում ենք համատեքստից միայն 8-րդ խոսքը, ցանկացած Եհովայի վկայի ասեք, իսկ այս 9-րդ խոսքը երկնքում չի, այդ 8-րդը երկնքում է, 9-րդը երկնքում չի, չէ, երկնքում է։ Խնդիրը նաեւ, որ մենք պիտի անկեղծ լինենք, ես լինի Եհովայի վկա, լինի ավետարանական, լինի առաքելական, լինի կաթոլիկ, լինի ասենք ռուս ուղղափառ, խնդիրը դրա մեջ չի, ցանկացած մարդ, որ ինքը, հիշում եք ինչն էր մեզ խանգարում, մեր եկեղեցու վարդապետության կարծրատիպերը մեզ խանգարում են, որպեսզի մենք Աստվածաշունչը ճիշտ մեկնաբանենք։ Այսինքն Եհովայի վկան, որ վերցնում է կարդում է, առաջի միտքը սա է, որ անհնար է դիտարանը սխալվի, եւ ես կարդում եմ, եթե անգամ կարդում եմ, որ երկնքում կա մեծ բազմություն, ուրեմն դա այդ չի նշանակում, եթե անգամ չեմ էլ հասկանում, կարամ ասեմ, չեմ հասկանում, բայց դա այդ չի կարա նշանակի, որովհետեւ մեր ընկերության կենտրոնական գրասենյակը այսպես ասել։ Եվ Եհովայի վկաների մասին, երբ որ ասում ենք սա, մենք բոլորս հասկանում ենք, բայց եկեք մեր վրա գանք։ Հիմա մենք էլ ունենք մեր կարծրատիպերը։ Ուզում ես ճշմարտությունը, դու կարող ես հասկանալ։ Գիտես որտեղից գիտեմ, որ դու կարող ես հասկանալ։ Եթե դու հոգևոր մարդ ես, հոգին քեզ կբացի, եթե դու քո ուղեղը զինես համապատասխան գիտելիքներով,
Օրինակի համար բոլոր են մարդիկ, ովքեր այդ կնոջ եւ տղամարդու հագուստի մասին տարբերությունը ուզում են հասկանալ, եթե իրենց ուղեղը զինեն համապատասխան գիտելիքներով եւ Սուրբ Հոգուն աղոտ կանեն, գիտելիքները իմացա, բարերի նշանակությունը իմացա, համատեքստը իմացա, կարդացի դրանից առաջ, դրանից հետո ինչա, ոճը հասկացա, որ փոխաբերություն չի այս վայրում, ծառերի ծապտալը չի, հասկացա սա, հիմա աղոթում եմ, որպեսզի Սուրբ Հոգին վերջի վերջո հասկացնի, բա ինչ էր սա նշանակում, հլը մի վարկյան ինձ ինչ են սովորացրել, դնեմ մի կողմ, բայց ինչ է սա նշանակում իրականում, որովհետև եթե սա նշանակի, որ կինը ու տղամարդը պիտի տարբեր տեսակի հագուստներ հագնեն, այդ դեպքում Շոտլանդիայում տղամարդկանց հագուստը այդ շրջիտը ինչ ա դա կոչվում, շրջազգեստ դա կոչվում, յուպկա ա կոչվում, ինչ ա կոչվում, կիսա շրջազգեստ. Հիմա շոտլանդացի տղամարդիկ այս հատվածը պիտի հասկանան այսպես, ու իրանց կանանց արգել են կիսա շրջազգեստ հագները. Կարա այսպես լինի, թե աստվածաշնչի խոսքը ճշմարիտ է բոլոր ժամանակների եւ բոլոր մշակույթների համար։ Այսինքն մենք կամուրջը, հիշում եք ինչ էր մեկնաբանության արվեստը, մենք հասկանում ենք իմաստը, ինչ էր նշանակում այն ժամանակ եւ լսում ենք մեր համատեքստում։ Չի կարող լինել այնպես, որ մի երկրում կանանց արգելված լինի տաբատ հագնելը, մի երկրում արգելված լինի շրջկիսա շրջազգեստ հագնելը։ Սա պիտի որ ուրիշ բան նշանակի։ Սուրբ Հոգի, ես չեմ հասկանում, խնդրում եմ բացիր ինձ, ինչ ա նշանակում։ Եթե Եհովայի վկաները աղոթեն այսպես, եթե մենք աղոթենք այսպես, եթե կարդանք Աստվածաշունչը, ճշմարտությունները մտքից, նախ հասկանալու մտքով, հետո մտքից սիրտ տեղափոխելու համար, մեր կյանքը կփոխվի, մենք կմոտենանք խոսքին, իսկ երբ որ եկեղեցին մոտենում ա խոսքին, գալիս ա արդյունքը։ Այո, պիտի հասկանանք լեզուն, գրելու մեթոդները, ոճը, գրական կառուցվածքը եւ նաեւ կապը մյուս գրվածքների հետ, որովհետեւ Աստվածաշունչ ինքը մեկ ամբողջություն ա, եւ չի կարող Աստվածաշնչի մի հատվածը հակասել մյուս հատվածին։ Եվ երբ որ տեսնում ենք թվացյալ հակասություն, մենք պիտի, ասենք, մեկնաբանության կարիք ունի այս հատվածը, մենք պիտի կարողանանք մյուս հատվածների օգնությամբ մեկնել այս հատվածը։ Ինչպես Հովսեփն էր ասում իր երազների մասին ծնդոց 48-ում, երբ որ ասում են, որ մեկնիր այս երազ, ասում էր մեկնությունները Աստծուն են պատկանում։ Եվ Աստված կարա մեզ առաջնորդի ճիշտ մեկնելու մեջ։ Եկեք խոսենք Աստվածաշնչյան մեկնաբանության հիմնական սկզբունքների մասին։ Ես մի քանի սկզբունքներ եմ առանձնացրել, որոնց մասին կուզեմ խոսել։ Սկզբունք համար 1. Մեկնաբանությունը պիտի հիմնված լինի տվյալ խոսքերի կամ հատվածի վերաբերյալ հեղինակի մտադրությունների վրա, այլ ոչ թե ընթերցողի մտադրությունների վրա։ Լավ, մի հատ էլ ասեմ, որ հասկանանք։ Մեկնաբանությունը պիտի հիմնված լինի հեղինակի, այսինքն այն հեղինակը, Պողոսնա, Պետրոսնա, Հուդա առաքյալնա, Մովսեսնա, թե Մարգարեներն են, թե ովքեր են, որտեղ գրքեր կան, մենք հեղինակը այդպես ակնհայտորեն չգիտենք, տարբեր մեկնաբանություններ կան, թե ովքեր են հեղինակը։ Մենք պիտի, կարևոր չի ով է հեղինակը, պիտի մեր մեկնաբանությունը հիմնված լինի իր մտադրության վրա, ոչ թե մեր մտադրության։ Այլ խոսքերով ասած, մենք չպիտի կարդանք ու փորձենք այդ խոսքը հարմարացնենք մեր պատկերացումներին, այլ պիտի հասկանանք իր պատկերացումները եւ այնտեղից բխած ճշմարտությունը վերցնենք ու մենք հարմարվենք այդ ճշմարտությանը։ Սա նշանակում Աստծո խոսքը մեր անունից, մեր պատկերացումներից, մեր հեղինակությունից, մեր եկեղեցիների հեղինակությունից բարձր դնելը, մեր վարդապետություններից ու մեր հարամանություններից բարձր դնելը։ Հավատում եմ, որ սա կբերի արդյունք։ Հեղինակի համատեքստը, պատմական մշակութային միջավայրերը, քերականությունը, ոճը, սրանք հավելյալ ուսումնասիրություններ են պահանջում։
Հեղինակի համատեքստը, պատմական մշակութային միջավայրերը, քերականությունը այն ժամանակվա, ոճը, սրանք հավելյալ ուսումնասիրություններ են պահանջում, որոնք փառք Աստծուն այսօր հասանելի են ինտերնետում, որովհետև իհարկե ինտերնետում շատ օգտակար տեղեկությունների հետ շատ մոլորեսնող տեղեկություններ էլ կան, բայց Աստվածաշնչյան խոսքը ասում է, ով փնտրում է, նա գտնում է, եւ ինտերնետը այսօր հասանելի է դարձրել մեզ այդ բոլոր ուսումնասիրությունները։ Պիտի նաեւ ուշադիր լինենք, թե ինչ թարգմանություն ենք մենք օգտագործում, Աստվածաշնչի ինչ թարգմանություն ենք օգտագործում, որովհետեւ մենք բնագրով չենք կարդում, այլ կարդում ենք թարգմանությունով։ Եվ պիտի ուշադիր լինես, որովհետև կան բառացի թարգմանություններ, կան իմաստային թարգմանություններ, կան թարգմանություններ, որոնցում կան վրիպակներ, մենք հավատում ենք Աստվածաշնչի անսխալականությանը բնագրում, այլ ոչ թե թարգմանությունների մեջ։ Հիմա մեր ձեռքին է թարգմանությունը, բայց մենք պիտի ուսումնասիրենք դրա համար, եթե դուք տիրապետում եք գոնե երկու լեզվի, որ հավատում եմ Հայաստանում մարդկանց մեծամասնությունը գոնե երկու լեզվի տիրապետում է, իսկ ոմանք նաև երեք լեզվի են տիրապետում, ձեր տիրապետած լեզուներով վերցրեք Աստվածաշունչը։ Նաև հրաշալի մի գործիք կա, որ կոչվում է տողատակի թարգմանություն, որը ռուսերենով կա, նոր կտակարանը և հին կտակարանի որոշ մասը, անգլերենով կա ամբողջ Աստվածաշունչը։ Տողատակի թարգմանությունը հետևյալն է, որ բառացի օրեն գրված, ասենք, հունարենը եւ տակը բառացի նշանակությունը, բառացի թարգմանությունը, եւ դու կարդալով ռուսերեն վերևում հունարեն բառն ու նախադասությունն է, հետո ռուսերեն բառացի, այնպես գեղեցիկ է, չի ստացվում, որ բառացի բառերն ամ միայն դրած։ Եվ բայց դու հասկանում ես, որ բնագիրը ինչ է նշանակում։ Օրինակի համար, երբ որ հայտնություն առաջին գլուխ 5-6 խոսքերը, որտեղ որ ասում է, ում Քրիստոս սրբեց իր արմով նրանց քահանաներ եւ թագավորներ արեց իր հոր փառքի համար, այստեղ երբ որ բնագիրը կարդում եք, այնտեղ քահանաներ եւ թագավորներ չի գրած, այնտեղ թագավորական քահանայություն է գրած։ Այստեղ հասկանում ենք, որ սա թարգմանության վրիպակ է, որ մենք քահանաներ ենք, թագավորական քահանայություն։ Եվ Աստվածաշնչի, մակարակ ասե կարմեն եղբերիչների, սա պետք է այդքան խորը իմանալ, եթե դուք սովորում եք աստվածաբանական, աստվածաշնչյան դպրոցում, կարծում եմ, որ պիտի իմանաք այս ամենը, որպեսզի ճշմարտությունը կարողանաք էջերից բացահայտել։ Ինչպես եղավ այս վերջին շրջանների, վերջին 100-200 տարվա արդյունքները, ինչպես ծնվեցին, որոշ մարդիկ վերցրեցին գիրքը, կարդացին ու ասեցին, օրինակի համար ասուզայի արդյունքը, լեզուների վերցրեցին ու ասեցին, լավ, այս գրվածը մեզ բոլորը սովորեցնում են, որ սա հիմա չի կարող լինել։ Եկեք մի հատ հասկանանք, որտեղ է գրված չի կարող լինել։ Եթե ոչ մի տեղ գրված չի, որ սա դադարել է, իսկ ինչի է դադարել, եկեք խնդրենք Աստծուց։ Եվ հենց խնդրեցին, տեսեք ինչ եղավ, իրանց կարծրատիպերը դրեցին մի կողմ, կարդացին, հասկացան, պարզ հավատքով, պարզագույն հավատքով, և Աստված պատասխանեց։ Ես հավատում եմ, որ Աստված պատասխանում է հավատքին։ Եվ ինչու, հիմա մի հատ էլ վերադառնամ Սուրբ Հոգու դերին, ինչու ոչ հավատացյալ մարդը չի կարող ընդունել Աստվածաշնչի ճշմարտությունը, որտեղ Աստված պատասխանում է հավատքին։ Եթե դուք ուզում եք ինչ-որ մեկ ապաշխարի, ինչ եք աղոթում, որ Աստված բացի ճշմարտությունը, ես կարծում եմ, որ ոչ հավատացյալ մարդկանցից շատերի համար բացված է այդ ճշմարտությունը։
մենք պիտի աղոթենք, որպեսզի Սուրբ Հոգին գործի եւ այդ ճշմարտությունները դառնան իրանց համոզմունքները։ Այդ ճիշտ աղոթը պիտի անենք, որովհետեւ շատերը գիտեն, խավարի մեջ չեն, ուղղակի իրանց աչքերը ամուր փակել են, որ չտեսնեն։ Լույսը եկավ այս աշխարհ, բայց մարդիկ խավարը ավելի սիրեցին, ոչ թե որովհետև լույսը չէին տեսնում, այլ փախնում էին լույսից, չուզեցան գան դեպի լույսը, որովհետև իրանց գործերը չար էին, որովհետև մեղքը մարդուն կուրացնում է։ Եվ շատ եկեղեցիների և հարանվանությունների մեղքը նաև, որ հարանվանությունը և եկեղեցին Աստծո խոսքից բարձր են դասում։ Եվ քանի որ բարձր են դասում Աստծո խոսքից, և այս մեղքը կա, այս մեղքը կուրացնում է իրանց, երբ որ ակնհայտ բաներ ես կարդում Աստվածաշնչում, որ քո եկեղեցու վարդապետությանը չի համապատասխանում քո եկեղեցին Աստծուց բարձր դասելու մեղքը, քեզ կուրացնում է և դու մերժում ես այդ ճշմարտությունը։ Ես խրախուսում եմ եկեղեցիներին հավատարմությունը, բայց եկեղեցիներին հավատարմությունից, հովիվներին հավատարմությունից բարձր պիտի լինի Աստծուն հավատարմությունը։ Եվ պիտի ուշադիր լինենք, այո, մեր թարգմանություններին, և պիտի ուշադիր լինենք բնագրին։ Ուրեմն մեկնաբանությունը պետք է հիմնված լինի տվյալ հատվածի կամ տվյալ խոսքերի հեղինակի մտադրությունների վրա։ Այս առումով եմ ասում, որ թարգմանություններին ուշադիր եղեք։ Եվ նաև շատ օգտակար է մեկնաբանությունների ուսումնասիրած մեկնաբանությունները ընթերցել, մեկնությունները, տարբեր տեսակետները նաև, որտեղ եթե դուք մեկ տեսակետի եք, մի վախեցեք, ոմանք վախում են, ասում են, կարող ընկնեմ նրանց ջրերը, չես ընկնի, եթե դու Սուրբ Հոգու առաջնորդության տակ ես, Սուրբ Հոգին քո մեջ կդնի զանազանության այդ պարգևը, և օտար բան տեսնելուց դու միանգամից կիմանաս, որ դա օտար է, սա Աստվածաշնչի հոգին չի, սա օտար ոգի է, որ մտել է այստեղ։ Բայց տեսեք, ուսումնասիրության ժամանակ տարբեր տեսակետներ, ես ինչ մեկնաբանությունը այսպես ասում, մի հատ տեսնեմ այս հատվածի մասին, այն ինչ հեղինակ է, ինչ ասում։ Մեկ, երկու, երեք տարբեր տեսանկյուններից նայում ենք և արդեն հասկանում ենք, թե որն է։ Տեսեք, գիտելիքը հավաքում ենք, հետո Սուրբ Հոգին այդ գիտելիքից զտում է, և առանց Սուրբ Հոգու մենք չենք կարող սա անել։ Եվ արդեն մենք ճշմարտությունը հասկանում ենք, և մնում է, որ այդ հասկանալուց հետո ինքը դառնա համոզում, ընկնի սրտի մեջ։ Մենք պիտի հարցնենք մեզ, իսկ ինչ ի նկատի ունի հեղինակը, երբ գրում է սա։ Եվ ինչպես դա կարող է կիրառելի դառնալ մեր համատեքստում։ Օրինակ ասեմ, որ մենակ տեսական չլինի այս մոտեցումը։ Օրինակ, այսպիսի օրենք կար, որ եթե ինչ-որ մեկի ցուլը կամ եզը մարդ էր սպանում, խփում էր, հարվածում էր և մարդ էր սպանում, եթե առաջի անգամ այս ցուլը այսպիսի բան արել, մարդուն վնասել, այդ տիրոջը դատ չէր հասնում։ Բայց եթե տերը իմացել է, որ ցուլը հարվածող է և համապատասխան միջոցներ չի ձեռնարկել այդ կենթանուն մարդկանց, ոնց որ մարդկանց պահովելու այդ կենթանուն վերած վնասից, այս համ ցուլին էին քարգոցում, համ տիրոջն էին քարգոցում, տիրոջ սպանում էին։ Հիմա տես էս, հիմա մենք ցուլ, ով ա ձեր մեջ ցուլ պահում, եզներով վարանում, այս խոսքը հին կտակարանում գրված օրենք է, ինչպես կարող ենք կիրառել մեր ժամանակներում, պիտի հասկանանք, ինչ մտադրությամբ էր գրել հեղինակը։ Հիմա, օրինակ ասեմ, որ դուք պատկերացնեք, այդ պիտբուլ շներին գիտեք, հիմա, խոսքը կենթանու մասին է,
Հիմա դու գիտես, որ քո պիտբուլ շունը կատաղության նոպաներ ունենում։ Եվ տանում ես այգում, արձակում ես ու որևէ երեխայի ինքը վնասում է։ Կիրառելի է մեր օրերում այս կանոնը։ Իհարկե կիրառելի է, որովհետև խոսքը մենակ ցլինչի վերաբերվում, խոսքը քո կամ մեքենատ արգելակները լավ չի։ Իհարկե անգամ կենթանում ենք գնում ենք օ։ Դու գիտես, որ մեքենայի արգելակները լավ չի, եւ հազիվ դու կարողանում ես ու չես ուզում սարքես, չես ուզում վերանորոգես ու այդպես մեքենայով գնում ես Երևան ու գալիս ես։ Եթե վթար եղավ քո արգելակների պատճառով, հələ թողենք երկրային օրենքները, Աստծո առաջ դու պատասխան ես տալու։ Մանավանդ որ մարդկային վնասներ եղան։ Բայց եթե դա առաջի անգամ եղավ եւ դու չգիտեր դրա մասին, ուղղակի գնացիր եւ ինչ որ այդտեղ այդ խողովակներից մեկը պայթեց ու արգելակներդ իրաց լավ չպայեցին ու վթար եղավ, էլի դու պատասխան տալու ես, բայց Աստծո առաջ դու պատասխան չես տալու, որովհետև դու քո անփութության պատճառով չես։ Տեսեք, կիրառելի է թե չէ, մենք պիտի հասկանանք։ Եվ այս շատ հատվածներ կա Աստվածաշնչում, որ 5 տակարանը 60 է մեզ համար։ Սկզբունք համար 2, մեկնաբանությունը պետք է արվի տվյալ հատվածի համատեքստում։ Ունենք ինչ նշանակում ձեռքերը լվանալ։ Տեր Հիսուսին ասեցին քո աշակերտները խախտում են Մովսեսի օրենքը, որովհետև առանց ձեռքերը լվանալու հաց են ուտում։ Երկրորդը մեկնաբանությունը պետք է արվի տվյալ հատվածի համատեքստում։ Եվ եթե մենք ուշադիր լինենք եւ կարդանք դրանից վերև եւ դրանից ներքև, կարդանք թե ինչ էին ասում փարիսեցիները, ինչ էր ասում Տեր Հիսուսը, կհասկանանք, որ այստեղ խնդիրը միայն ձեռքերը լվանալու մասին չի։ Այստեղ խնդիրը սկզբունք է մեզ փոխանցում, որ արտաքինի վրա է ուշադրություն դարձնում ավելի։ Տեսեք, Տեր Հիսուսը ինքը մեկնաբանություն է անում, եւ այստեղ խոսում է նրա մասին, որ այն չի փոխում մարդուն, ինչը որ մտնում է, որովհետեւ տեսեք, հրեաների օրենքը արգելում էր որոշակի բաներ ուտելը, եւ ինչ որ ծիսական կարգեր կար եւ մաքուր անմաքուր կենդանիներ կա, ես Տեր Հիսուսը այստեղ շատ գեղեցիկ մեկնաբանություն է անում ու ասում է, որ ուշադիր եղեք, նա չի փոխում մարդուն, ինչ որ մտնում է, այլ նա փոխում ինչ որ դուրս է գալիս։ Հիմա մենք պիտի կարդանք համատեքստը, որպեսզի հասկանանք սա ինչ է նշանակում։ Նույն ձերքերը լվանալու մասին Պիլատոսն էլ արեց, այդպես էլ է գրած, ձերքերը լված։ Հա ինչ էր նշանակում ձերքերը լվալը այս մյուս համատեքստում, ինչ էր նշանակում ձերքերը լվալը այս մյուս համատեքստում։ Այստեղ նշանակում էր, ես այս մարդու վրա մեղք չեմ տեսնում, եթե դուք մտածում եք, որ ինքը պիտի մահանա, ես չեմ մասնակցում այդ ամեն ինչին։ Ինչ է նշանակում ձերքերը լվանալ։ Մենք պիտի կարդանք համատեքստը, մենք պիտի հասկանանք։ Համատեքստն է որոշում նշանակությունը։ Եթե դու կարդաս ու որևէ խոսք կտրես համատեքստից, օրինակի համար արդար չկա, մեկն էլ չկա։ Կարդացել եք սա։ Այսինքն բոլորս մեղք են գործում։ Ճիշտ է։ Բոլորս մեղավոր են։ Եվ նորմալ է մեղք գործելը, որովհետև ոչ ոք չկա, որ մեղք չգործի։ Հենա մի հատ կարդացեք համատեքստը, ինչ է գրած։ Ինքը խոսում է, կամ այն որ օ ինչ խղճալի մարդ եմ ես, ինչ խեղճ մարդ եմ ես, ով կազատի ինձ այս մարմնից, որովհետև ես անում եմ նա, ինչ որ չեմ կամենում անել։ Եվ իմ հոգին ուզում է, որ ես արդար ապրեմ, բայց մարմինը ստիպում է ինձ մեղք գործեմ։ Եվ սա Պողոս առաքյալն ասում։ Ինչ ենք սովորում այստեղից, եթե կտրենք համատեքստից, սովորում ենք, որ բայց ես էլ եմ մեղք գործում, ուրեմն իմ հոգին էլ է ճնշվում, որ մեղք եմ գործում։
Եթե չկարդանք շարունակությունը, որ ասում է, բայց շնորհակալություն Աստծուն, որ նրա հոգով ինձ ազատեց Տերը մեղքի և մահի օրենքից և կյանքի ու հոգու օրենքի մեջ տեղափոխեց։ Այսպիսին էի հիմա, այսպիսին եմ։ Եթե կտրենք համատեքստից, մենք մոլորվելու ենք և այսպես են ծնվում բոլոր մոլորությունները։ Որտեղ վերցնում են մի խոսք, տիրոջ շնորհքի տակ է։ Նա ներում է այդ մեղքերը։ Ռոմացի 6:14-ն ասում է, որովհետև մեղքը չի տիրի ձեր վրա, որովհետև օրենքի տակ չեք, այլ շնորհքի տակ։ Իսկեն հասկանում ենք, որ շնորհքի տակ լինողների կյանքում մեղքի իշխանությունը կործանված է։ Իսկ եթե սա կտրենք համատեքստից, մարդիկ վերցնում են շնորհքի մասին երկու խոսք և ասում են շնորհքը նայա, որ մենք ինչ գործել ամենք, ինչ մեղք էլ գործենք, մենք կամ ներվելու ենք, որովհետև մենք հավատացել ենք նրան։ Հա, բայց հավատքը առանց գործերի մեռած է։ Հիմա հավատքը կտրենք։ Փրկությունը հավատքով է, այո։ Ես հավատում եմ Հիսուսին, այո։ Ուրեմն փրկված եմ, այո, եթե դու հասկանաս հավատքը ինչ է։ Որն է ապացույցը, որ դու հավատք ունես։ Հովանես 3:16-ում ասում է, ով հավատա, չէ, այնպես իրեց, Աստված այնպես իրեց աշխարհը, որ իր միածուն որդուն տվեց, որ ամեն նրան հավատացողը չկորչի, այլ ավդնական կյանք ունենա։ Հիմա, էսի 3:16-ն է, 3:36-ում ասում է, ով որդուն հավատա, կյանք ունի, ով որդուն չհնազանդվի, կյանք չունի, այլ Աստծո բարեկամությունը մնում է նրա վրա։ Հիմա հավատքի ապացույցը քո հնազանդությունն է։ Եթե դու խոսքը լսեցիր և հավատացիր, ինչի՞ս պիտի երևա քո հնազանդության դիրքորոշումից։ Բայց եթե դու չունես հնազանդության դիրքորոշում, ուրեմն չես հավատացել։ Եթե չես հավատացել, ուրեմն չես փրկվի։ Տեսեք, համատեքստը ինքը մի քիչ լայն է, մի քիչ ավելի շատ է կարդում, ուսումնասիրում է։ Ռոմեացիս 10-րդ գլխում խոսում է փրկության մասին և ասում է ամեն նրա աննը կանչողը կփրկվի։ Հետո ասում է, բայց հրեաներն էլ լսեցին, Իսրայելն էլ լսեց, բայց նրանց օգուտ չտվեց ավետիքի խոսքը, որովհետև չխառնվեց հնազանդության հետ։ Իրանք էլ լսեցին, իրանք էլ հավատացին, բայց անապատում ընկան։ Եվ այս տեղի մեջ ասում եմ, վախենում եմ, որ ձեզանից ոմանք պակասած չգտնվեն այն։ Առաջի Կորինթացիներ 10-րդ գլուխն ասում է, որ նրանք հավատացին, հավատքով դուրս եկան, ամպի սյունի մեջ ու ծովի մեջ մկրտություն ունեցան, բայց Աստված չհավանեց նրանց իրենց անհավատության պատճառով, որտեղ անապատում փորձությունների ժամանակ անհավատություն արեցին և փրկված ընկան։ Եվ սա նրանց հետ եղավ, որ մեզ օրինակ լինի։ Տեսեք, եթե մենք հավատքը վերցնենք միայն և կտրենք համատեքստից և չհասկանանք, իսկ Հակոբոսն ինչի ասում հավատքը առանց գործերի մեռած է։ Ինչ է այսքան հատվածներ, մենք պիտի համատեքստը ճշտենք, որպեսզի կարողանանք ճիշտ ճշմարտությունները բացահայտենք, որտեղ մեկ խոսքով անհնարին է։